Բարև ձեզ, սիրելի հարենակիցներ, աշխարհասգուր հայրենի։ Ուրախ եմ ձեզ ողջունելու դիրքերում հաղորդաշարի անդրադիտ հաղորդման շրջանակներում։ Այսուհետ շաբաթը մեկ անգամ շանթի եթերում կարող եք դիտել այս հաղորդաշարը, որտեղ մեկացելու ենք մեր սահմանապահ դիրքերը, ծանոթանալու ենք մեր զինվորների հետ, զրուցելու ենք նրանց հետ, նրանց առօրյայից, ծանոթանալու ենք իրավիճակին, պահպանելով անվտանգության կանոնները, որպեսզի վնաս չտանք մեր զինվորներին։ Այս հաղորդաշարը լինելու է այսպես կոչված հասարակություն բանակ կապի ևս մեկ օղակ։ Շնորհակալ եմ շատ հերոսանգերությանը, որ ինձ ընձեր ենց այս հնարավորությունը։ Շաբաթը մեկ անգամ ձեզ տաղանցացնելու իրավիճակին, որպեսի դուք հասարակությունը և իհարկե արտասահմանում բնակվող մեր հայրությունը այսպես կոչված զինադադարի ծանցել է մեկ ամիս և մենք ուզում ենք ծանոթանալ, թե ինչ է կատարվում դիրքերում։ Անցնելու ենք մատակից բնակավայրով, որ կծանոթանանք, թե ինչ է կատարվում, որից հետո կմտնենք անմիջապես դիրքերը և կհանդիպենք ձեզ հետ արդեն դիրքերից։ Մենք գտնվում ենք մատաղիսում, այսօր մայիսի 3-ն է, ինչպես տեսնում եք այն սարսափելի ավերածությունները, որ խոսում են մատաղիս մաստաղիսի մասին, այստեղ այդպիսի բան գոյություն չունի, իհարկե եղել է ռմբակոծություն, բայց որ նկարագրությունները կամ վիդեո այն մոնտաժված կադրերը, որ ցույց են տալիս, որ ամենուր երևի ռումբեր են ընկնում, որ տները ամբողջ քարուքանդ են եղել, այդպիսի բան չեք նկատում։ Մի քանի ուրեմն տեղ տեսանք վնասված պատեր, ինչպես ես ցույց կտամ, դպրոցի պատն էր վնասված նախորդ անգամ ռմբակոծությունից այդ քարորյա պատերազմի ժամանակվա ընթացքում, իսկ հիմա տեսնում ենք, որ գյուղը նորմալ վիճակում է, ուղղակի քանի որ իրավիճակը լարված է, բնակչությունը, խաղաղ բնակչությունը տարհանված է իրենց իսկ ապահովության համար, ուրիշ ոչ մի այդպիսի սարսափելի ուրեմն բան տեղի չի ունենում, և ահա տեսնում եք իմ հետևում մատաղիսի տներն են, հիմնականում բոլոր տները անվնաս։ Իսկ հիմա մենք շարժվենք դեպի առաջնագիծ, դեպի այն կետերը, այն դիրքերը, որը քառորյա պատերազմի ժամանակ թշնամուն հակառակորդին հաջողվեց շատ կար ժամանակով ուրեմն տիրանալ, ինչը իհարկե մեր տղաները համախմբելուց հետո հետ վերադարձեցին, հենց այդ կետերն էլ գնում ենք, ամենաթեժ կետերը պատերազմի ժամանակվա, որ հիմա գտնվում է մեր տղաների ձեռքում, տեսնենք տղաների որպիսությունը, խոսենք մեր սպաների, մեր զինվորների հետ, և կտեսնենք, թե ինչ հնարավորության դեպքում կտեսնենք, թե ինչ աշխատանքներ է տանում հակառակորդը։ Մենք զրուցում ենք Մարտական Խաչ Եգոր Տաշչյանի ստացած արդեն այսօրվանից, հա, այսօր է ստացած կոչումը, այսօրվանից լեյտենանտ Աղասյան Արտուրի հետ, և Վաշտի հրամանատար կապիտան Մովսիսյանը նստած են տղաներով, մենք մոտեցանք։ Արտուր ջան, ուզում եմ մի քիչ արդեն մեր սենց տղավարի էլի պատմես, ոնց եղավ, ինչ եղավ։ Ուրեմն գիշերը ժամը 4:15 պակաս, ուժեղ հրետանակությունը սկսում, մոտավոր մի ժամ, տեր մեկ էլ 80-120 մմ-անոց մինամյուտ, դրանց հետո ուղ մի ժամ սում են խրամատ, յաչեիկա, անենց ռմբակոծելը, որ հնարավոր չլինի ոչ խրամատից, օրինակ եթե աստված ոչանի վիրավոր լինի, վիրավոր հանել, կամ եթե կարանք դիրքավորվենք, մի տե չկարանք դիրքավորվենք, այդ կարգի հրետանակոծում էին։ Ուղ մի ժամից հետո արդեն որ սա խախանդվում է, մի 10 րոպե լռություն է լինում, ուզում ենք ելնենք արդեն խրամատն են զբաղեցնենք, տենանք ինչ է կատարվում, ձեն ենք լսում, տղորդս մեկը ասում է ձեն եմ լսում, սկզբից ես էլ չէի հավատում, որ այդքան հրետանց հետո պիտի ձեն լսվի, հելնում եմ, տենում թուրքերը խոսում են արդեն։ Տեղում պաշտպանության որոշում է ընդունում, միանգամից կապնվում իմ հետ, հարևան դիրքում եմ դնում այդ պահին, պաշտպանության որոշում է ընդունում, անձնակազմը ըստ մարտական հաշվարկի տեղապաշխում և գործում է։ Դու դիրքի ավակն է։ Դիրքի ավակն է, այլ իմ զինվորն է այդ ժամանակ։ Հետո տեղը որոշում ես կայացնում, թուրքերը արդեն ենք մոտիկ էին, որ դսում դա։ Արդեն, հակառակորդը, որ հրետանային միջոցներով խրամաբջիջները խրամուղին հրետակոծում է, անձնակազմը թաքնված է լինում, ճիշտ է, հերթապամիջոցները բան իրա տեղում է լինում,
Ստեղում ընդունում է պաշտպանության որոշում եւ գործում են ըստ Ո՞նց է գործում, այն ինչ կան, որ տեսա Թուրքին արդեն։ Ու նախապատրաստում են նռնակները, կապնվում է իմ հետ։ Հա։ Հարևան դիրքից ես եմ առաջանում այդ ուղությամբ արդեն։ Կարակորդը ներթափանցացա լինի։ Հետո ի՞նչ արի, գնա պատ։ Ու արդեն կրակոսները, որ արդեն մեզ չթողենանք մոտիկանան։ Հա։ Պաշտպանում ենք ու այդ պահին, որ արդեն զապաններն դնում եմ, սում եմ ավելի ճիշտ եմ գտել, որ կարելի է նռնակներով պաշտպանվել, ավելի ուժեղ վնաս կարող է ուժեղ նռնակներով եւ հաշվի առնեն ուղությունը, որ կոմից հակառակորդը հավանաբար ներթափանցած լինի, դու նաեւ գետնատնակի ասում վերևը մարդ, հա, գետնատնակի այդ հա այդ զապալ դնելու վաղ գետնատնակի գլխին ձեներ եմ լսում, ոտի ձեներ եմ լսում, այդ պահին մտածում եմ նույն 42-ի կատարված դեպքից հիշում եմ, որ մանը պեջի դուրման ոնց են ասում եմ ասա ոնց հիտես ծխնելուզով պիտի կարողա մի հատ նռնակ գցեն, ու այդ պահին ես չեմ կորստում առաջին նռնակը, հենց առաջիններից մեկը գցում եմ, հազիվ դուրը բացում ես, գցում ես տանիքի վրա, հա տանիքի վրա, դե տանիք չի, հա հասկացա, հա կարակեց հակարակորդը ես բայց դու տանիքի վրա, հա ու տանիքի վրա, ու հետո վիրավորումա իրանց յաշմա գրուպայի ջոկատի հրամանատար լեցենանտ, հատուկ նշանակության խմբի հրամանատարն է լինում, լեցենանտ չգիտեմ հակարակությամբ էլ կորուստ լեցենանտ Թեոպոլի, հետո վերջը, հետո արդեն որ արդեն ունեցա երկու նորից երկու զոհելի նռնակից ունեցա երկուսը, արդեն հետ շպրտվեցին, հետ շպրտվելու վաղ այդ լեցենանտին ուզում են հետները տանեն, արդեն որ ուզում են խրամատ մտնել, թողում են իրան փախտնում, իրան պարկած դիրքում, վիրավոր պարկած դիրքում, իրան էլ ձեռները այսպես էր, իմացանք նռնակա, թե չէ մեկից մեկը իրան գերի վերցնելը, ու դրանից նռնակը գցեցինք, իրան էլ սպանեցինք, դեռ իրեք դիակ վերցնում ենք։ Այն որ ես նկարվել եմ հետները, այն բեղավորը, այն բեղավորն է եղել, հա։ Այդ դու ես խփել դրանց փաստը։ Երկուսը ես, մի հոգի էլ մեր մինամյուտիկը, մա վիրավոր Աբադալյան հարությունում, պես մարտական խաչ երկրորդ աշջան, մի քանի օր առաջ Սերյան Օհանյանի կողմից ստացելա։ Հա, ես ձեր ցավը տանեմ։ Ոբշեմ այդ մի խոսքով այդտեղ այդ երեքին խփում եք, իրանք արդեն հետ են քաշում։ Այ, արդեն իրանք հետ են քաշում։ Ու դուք դիրքավորվում եք։ Ու արդեն որ ուզում ենք այդ վիրավորը մի հատ կարմիր հրթիռաբաստում, այդ հա, նշանակում է վիրավոր կա, վիրավոր կա։ Միչև մենք արդեն ուզում ենք քելնենք խրամատ տանկի ձեն ենք լսում։ Հա։ Գումարտակ իր համանտար, ոչտի հրամանատար, ու ընդը Զամկամաձիր արդեն ուզում եմ մտնեմ, որ խրամատ, եթե վիրավոր գալի ոչինչ չասնի, նիտրալ գումարտ կա ոչինչ չասնի, արդեն տանկ է հելնում, մեր պոստի դեմ արդեն սումա պոստը հողին հավասարցնել։ Բայց դա էլ ենք հետ պոստում, տանկին ենք հետ մղում, ինձ որ հաջողությամբ ավարտում լինի։ Այդ պոստի մը մեր ձերքում է։ Մեր ձերքում է, կորուստները չեն ունեցել։ Կորուստները չեք ունեցել։ Մեկ վիրավոր, թեթև բեկորային։ Ես ձեր ցավը տանեմ, ապրեք։ Մեզ խմբովին։ Հա։ Տանկն էլ չի կարողանում մտնել դե։ Չէ, չի կարողանում։ Այսօր մեր շարքերին է դասվել։ Հա։ Սպայուսադիրներ ա գրում։ Սպայուսադիրներ շնորհվել։ Մնացքես ծառայությունը դարա փոքյանք է, էլի։ Զինվորն ա եղել, հիմա դարել ա տասակի հրամանատարներից մեկը։ Որտեղից է ծնդող։ Մարտունեց, Ղարաբաղի Մարտունուց։ Ղարաբաղի Մարտունուց։ Եղա վերոջ ջան, ցավը տանեմ, ապրեք, շնորհակալ եմ ձեզդից։ Եթե հիշում եք մեր համիկը, լեցենանտը, ուրեմն այն տղանը, որ հիշում եք, վիրավորվել էր ոտքից, ընկերներ, մեր զոհված ընկերներին հանելուց, որ վիրավորվել էր, երևի ամբողջ հայությունը տեսավ, համիկը, որ չէր համբերում, ասում էր, ես ուզում եմ անպայման շտապ վերադառնամ ընկերներիս մոտ։ Միանգամից իջեցնեք պոլկը ու գոստիկանը, ստեղ չէ, գնում եմ էլի, բան փոքր դա պետք է, ինչ բան անեմ։ Ուր ես գնում։ Դեռ ես միառա, մի քիչ վերեմ արա։ Մի քիչ դարբաց եք գնաս։ Փակի։ Ներքևը նորմալ բժիշկները նայ։ Չէ, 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 նոր, այս դսվել նայ։ Տնում եք ոտ։ Հիմա տեսնում ենք, որ ինքը իր խոսքի տերն է եղել, ոտքը դեռ ամբողջովին չլավացած, նա արդեն դիրքերում է, առաջնային դիրքերում վերադարձել է, իր ընկերների հետ ծառայություն է տանում, և
Ես ուզում եմ ասեմ Համիդ ջան, որ ամբողջ հայությունը տեսավ քեզ, ամբողջ հայությունը հպարտանում է քեզնով։ Շնորհակալ են քեզնից, որ դու վիրավոր ժամանակ նույնիսկ չէր համբերում, ուզում էիր, որ քեզ շտապ հետ բերեն տղերքի մոտ։ Հիմա տղերքի ո՞նց ես զգում։ Լավ, սա նորմալ է, դժվել է սա արդեն։ Ավելի լավ եմ զգում, համենայն դեպս ստեղ ավելի լավ եմ, քան որ ներքևն էի, ավելի հանգիստ եմ։ Խիղճը հանգիստ է, էլի, որ տղերք։ Հաստատ։ Իսկ վերքդ ո՞նց է, նորմալանում է։ Ոտս է, նորմալ դնում եմ, վերքերն է մնացել, որ արդեն մաքրվել, վսյո։ Մնացածը նորմալ է։ Շնորհակալ եմ քեզից, ցավը տանեմ։ Բարի ծառայություն ամփորձանք։ Այս անգամ հեռու մնաց ճշնամու գտակից։ Ցավը տանեմ։ Ահա հակառակորդի դիրքերը։ Ինչպես տեսնում եք, ընդամենը մի քանի մետրի վրա է գտնվում մեզնից։ Հիմա փորձենք տեսնել, եթե նկատի հակառակորդի շարժվորվե։ Կամերան, պերիսկոպա կամերայա։ Ահա մեր այն դիրքը, որի մասին որ խոսում ենք, ընդհանրապես այս դիրքն է, որ վերցրել են։ Հիմա գտնվում է հակառակորդի ձեռքում։ Խնդրեմ, այս դիրքն են վերցրել։ Հիմա մենք ավելի բարձր, ավելի ձեռնտու դիրքում են գտնվում, ուղղակի մի 50-60 մետր էս կողմ։ Ընդհանրապես Խնդրեմ, սա նրանց դիրքն է։ Այդ դրոշն է տենց ճղճղվել դրանց։ Չէ, ուղղակի լաթեր են։ Այս էլ Թափկարաքողլու գյուղն է։ Տեսեք, իրանց գյուղից ընդամենը մի 100 մետր են, հա, եկել գյուղից երևի առաջ, չէ՞։ Նրանք ուղղակի եկել են այս մոտակա բարձուկի վրա դիրքավորվել են, էլի, որ իրանց գյուղը պաշտպանեն։ Իբր թե մայիսի 4-ի դրությամբ վերադառնում ենք առաջագծից, այսինքն գնում ենք առաջնագծից մեկ ուրիշ դիրք։ Դրությունը ընդհանուր առմամբ հանգիստ է, խաղաղ է, կրակոցներ հատուկ են, իհարկե հետ տեսակ նաև հարցազրույցի ժամանակ եղավ։ Հիմա գնում ենք ավելի հեռավոր դիրքեր, մյուս թևը, և այնտեղ տեսնենք ինչպես է դրությունը։ Գտնվում ենք հակառակորդից 30 մետրի վրա։ Ահա սա հակառակորդն է, ընդամենը 30 մետր է։ Հակառակորդը այստեղ կիրառում է նռնականետներ և աշխատում է դիպուկահարները։ Այստեղ լրիվ մոտիկ են գտնվում, 20 մետր չկա, 20 մետրի վրա, խնդրեմ, սա հակառակորդն է, հակառակորդի դիրքերը, այսպես ընդհոփ մոտեցել ենք հակառակորդի դիրքերին։ Այստեղ նույնպես ուրեմն շատ վտանգավոր է, քանի որ դիրքերը իրար շատ մոտ են գտնվում։ Հիմա ասես ցածր նույնիսկ խոսալուց նրանք մեզ են լսում, մենք էլ իհարկե նրանց կլսենք։ Արդեն պատկերացում կազմում եք, չէ՞, քանի մետր է։ Այստեղ արդեն երևի 10 մետր է, հենա լսվում է իրանց, ծաղում են ինչ են անում։ Հենա խոսում են, լսվում է։ Հենց սա դիպուկահարի կրակակետն է, նրանց, որ հիմա գտնում է մեր դիրքերից 40 մետրի վրա։ Այսինքն մենք ենք մոտեցել նրանց, ոչ թե նրանք են մեզ մոտեցել։ Այս են դիրքերում ենք, որտեղ թշնամին փորձել է շատ չարչարվել այս դիրքերը գրավել։ Այսօր տղաներից մեկը, որ պատմում էր,
որը որ մարտական խաչ է ստացել երկրորդ աստիճան, հենց այս դիրքերն է, որտեղից որ հակառակորդը մոտեցել է, չարչարվել է, փորձել է գրավել մեր դիրքերը, բայց նրան չի հաջողվել։ Ընտրեմ, նայեք, հակառակորդը ինչքան մոտ է գտնվում մեր դիրքերին։ Ահա, սա նրանց դիրքերն են, սա էլ մեր 30 maximum. Չէ, 30 մետր էլ չկա, էլի։ Լավ մի պարվել։ Տղաները այստեղ ինչպես տեսնում եք, սարի պես կանգնած են, ո՞նց եք տղեկ ջան։ Շատ լավ են, շատ լավ։ Ո՞նց է վիճակը, ո՞նց է Պահամիրյան հակառակորդ։ Հենա կրակեց, հենց ասեցիք։ Փորձում եմ մի բան անի, բայց չի կարում։ Չի կարում։ Իսկ ինչ զենքեր են օգտագործում ես վերջի քանի օրը։ Հրաձգային զենքեր։ Հրաձգային զենքեր են օգտագործում։ Նրանակատետ օգտագործում են։ Օգտագործում են։ Օգտագործում են։ Հրետանին, բայց չի աշխատում։ Չէ։ Պարզ է։ Պատասխան տալիս եք։ Իհարկե։ Իհարկե, ես ես ցավալի։ Ուզում եմ մի փոքր ասել քառորյա պատերազմի մասին, որ հենց այստեղ է տեղի ունեցել, հենց այս տեղանքում է սկսվել։ Երբ որ պատում են, ասում են, հա, դիրքեր վերցրեց հակառակորդը եւ այլն, եւ այլն, մի քիչ պատկերացումը պետք է ունենանք, թե ինչի մասին են խոսում։ Ցանկացած այսպիսի իրադրությունում, երբ որ հակամարտող կողմերը իրար շատ մոտ են գտնում, շփմանից այդքան մոտ է, մենք օրինակ օգտագործում ենք էշելոնային պաշտպանության համակարգ, որը բաղկացած է տարբեր գծերից, առաջնային գծ, երկրորդ, երրորդ, չորրորդ։ Առաջնային գծը, հիմնական խնդիրը առաջնային գծի նա է, որպեսզի հակառակորդի հարձակումը, տվյալ դեպքում հակառակորդը օգտագործում էր բոլոր զինատեսակները, հիշում եք, եւ օդուժը օգտագործել, եւ ծանր տեխնիկա, եւ հրետանի, եւ հետեվակ, եւ ամեն ինչ։ Առաջնային գծի խնդիրը որոշ ժամանակով հակառակորդին կանգնացնել հարձակումը, միջև որ ուրեմն երկրորդ գիծը արդեն ամրապնդվում է, եւ մեր տղաները օրենքով անցնում են երկրորդ գիծ, եւ արդեն այնտեղից սկսում են կամ հակահարձակում, կամ խորը պաշտպանություն, եւ այն եւ այն։ 4 օր բոլոր զինատեսակները օգտագործելով հակառակորդը չի կարողացել ճեղքել նույնիսկ մեր առաջին գիծը, այսինքն 1-2-3 պոստ վերցնելը դա ճեղքել չի։ Դա այս խոսում ենք այս 30-40 մետրի մասին, որ նրանք եկել են, մի 2-3 տեղում հաջողվել է, երբ որ տղաները անցել են երկրորդ արդեն պաշտպանական գիծ, այդ 2-3 պոստերը կարողացել են վերցնել։ Այսինքն տղաները ոչ թե խնդիրը լավ են կատարել, այլ գեր կատարված խնդիրը, որ առաջնագիծը այդպես էլ նման հարձակման դեպքում հակառակորդը չկարողացավ ճեղքել։ Ընդամենը մի ուրեմն խորքային ներթափանցում եղել է, դա եղել է հետախուզական դիվերսիոն խումբ, որը մտնելով, հիշում եք, Թալիշի գյուղ, հասնելով Թալիշի գյուղի ամենածայրի տներից մեկը, իրենց ուրեմն ոչռագործությունն էին արել, իրենց տերրորիստական ակտն էին գործել, այնտեղ հիշում եք այն ծեր կնոջը եւ երկու ամուսիններին, որ սպանել էին, խոշտանգել էին դիակները եւ ճանապարհին հանդիպել էին վարորդներից մեկին, մեր, որին նույնպես ուրեմն սպանել էին։ Ընդհանրապես այդ ներթափանցած հետախուզական խումբ է եղել, ոչ թե հակառակորդի զորքերին հաջողվել է ներթափանցել մեր տարածք։ Այսինքն առաջի գիծը իր խնդիրը կատարել է գերազանց, կարողացել են կանգնեցնել բոլոր զինատեսակներ օգտագործող հակառակորդին, թույլ չտալու նրանց ճեղքել մեր պաշտպանությունը։ Երբ որ խոսում ենք դիրք են վերցրել, ինչ պետք է անենք, ո՞նց պետք է անենք, պետք է այդ ամեն ինչի մասին պատկերացում ունենաք, ինչի մասին ենք մենք խոսում։ Ընդհանրապես խոսում ենք առաջնային գծի մասին։ 4 օր պատերազմելով հակառակորդը չի կարողացել ճեղքել մեր պաշտպանական գիծը։ Ընդհանրապես իր տիրապետության տակ վերցնելով 1-2-3 պոստ, որը այսօր եթե իհարկե խնդիր դրվի, մեր տղաները կանեն մի քանի ժամվա ընթացքում։ Ուղղակի նրանց համար մարդկային կյանքը, եթե նրանք իրենց զինվորներին տեսել են, ինչպես են արտահայտում իրենց զինվորների մասին, նրանց համար արժեք չունի, մեր համար արժեք ունի։ Ընդհանրապես դա պետք է հասկանանք, եւ երբ որ խոսում ենք, գրում ենք այդ մասին, մի թերագնահատեք մեր զինվորների կատարածը, մի թերագնահատեք մեր բանակի արածը,
Մի թրա գնատեք մեզ պայական կազմի արածը, որտև այո կարողացանք այդպիսի հզոր հարցակումը հակառակորդի կողմից կասեցնել տեղում, առանց թույլ տալու, որ որևէ ֆրոնտում նրանք ճեղքեն մեր պաշտպանությունը, այ թե որտեղի հաղթանակ։ Ասեմ ավելին, հակառակորդից խլելով տարբեր զինատեսակներ։ Հա՞, հակառակորդի զենք։ Հակառակորդի, սա հակառակորդի զենքն է, հա՞, հեսա։ Եվ ոչ միայն ես։ Եվ ոչ միայն ես, խնդրեմ, ԱԶԿ 0476, լավ է զենք է, կտակ տադեմ, տունը դնեմ։ Այսպես կոչված տրոֆիներից մեկը, հակառակորդը, որ փորձել է ներթապանցել այս դիրքերը, նրանք թողելով զենքերը, իրենց դիակները, հիշում եք լեյտենանտը, այսօր որ լեյտենանտ էր դարձել, որ մարտական խաչեր ստացել 2-րդ աստիճանի, նա հենց այս դիրքերում է կռվել, և խնդրեմ նրանց թողած զենքերից մեկը, որ շատ սարքին վիճակում է տղերք, լրիվ նոր վիճակում, հիմա արդեն ծառայում է մեզ։ Եվ այսպես, երբ որ խոսում ենք նրանց այդ լավ զինատեսակների մասին, հաշվի առեք, որ այդ լավ զինատեսակները վաղ թե ուշ անցնելու են մեզ, ինչպես և նախորդ պատերազմի ժամանակ։ Ես ձերոնցից նամակ ես։ Դու ես Սանգևոր։ Ես եմ։ Հայրատ քեզ նկարենք, մամատ ա երևի տվել։ Ներկայացնում ենք Զորամասի առաջին գումարտակի 7-րդ վաշտի իմ հերոսներից մեկին, Սարգսյան Գևորին, որը այս 40 օրվա պատերազմի ընթացքում ինքը իրեն դրսևորել է շատ ամուր, շատ հերոս տղա, ու ես ուզում եմ իմ խոսքս տամ իրացնողներին, որ իրենք դասյակել են շատ հերոս, շատ ամուր տղա։ Ինչ եք բժիշկացում իրան։ Բժիշկ ենք ասում նրա համար, որովհետև ինքը մեր ընդհանուր վաշտի, ընդհանուր ազնակազմի բոլորի անուն ազգանուն հարյանուններով, թեկուս իրեն զենքի համարներով ամեն ինչ տիրապետում է ու գիտի, դրա համար էլ իրան որպես խելացի տղա բժիշկ ենք ասում։ Ուրեմն Սարգսյան Գևորգի մայրիկը երեկ ինձ Facebook-ով գրել էր, ասեց, եթե գնում եք սահման, իմ տղան սահմանում է ծառայում, նամակ փոխանցեց, և ես հաճույքով հատուկ քշել եկել, հասել եմ ես հեռավոր դիրքը, որ Սարգսյան ջան, քո նամակը քեզ փոխանցեմ, ի՞նչ կասես, մամային բան ունես ասելու։ Ասա։ Մամ ջան, շատ շնորհակալ եմ, ես մեր անձնակազմի կողմից, մեր տղեկի կողմից նամակը հասել է ինձի, հեսա ձեռսը, կարդան, կփոխանցեմ բոլորին, գիտեմ շատ լավ բաներ ես գրել մեջը, դուխ ես տվել մեզ, չկասկածես, մենք պինդ ենք։ Ուրեմն մենք գտնվում ենք առաջնագծի մեկ այլ տեղամասում, որտեղ ես ձեզ ուզում եմ ներկայացնեմ կրկին այսօր խրախուսված, լեյտենանտի կոչում ստացած հերթական ժամկետային ծառայողը, որ մինչև այդ ինչ է, սերժանտ? Ավակ սերժանտ։ Ավակ սերժանտ։ Մարտական գործողությունների մասնակցելու համար, դասակի հրամանատարությունը իր վրա վերցնելու համար, որ պատերազմական իրավիճակում պետք է եղել, որ դասակը հրամանատարություն անի, մեր սերժանտը, ավակ սերժանտը, Դավիթ Խատեյանը վերցրել է հրամանատարությունը իր վրա և խնդիրը կատարել է գերազանց, որի համար այսօր խրախուսվել է և պարգև է, էլի, և հայոց բանակի լեյտենանտի կոչում է ստացել։ Դավիթի մնացել է ծառայելու 40 օր, հա՞, 42 42 օր, օրը էս էլ մութը ընկա, մնաց 41, այսօ։ Ինչ կնունես ասել Դավիթ ջան։ Սաղին ցանկանում եմ ամփորձենք 19 տների հետ։ Հա՞, հա, հետի ամենակարևորը մնացածը արդեն ամեկ իրանը կստեղծել իր կյանքում։ Շնորհակալ ենք քեզնից, ապրես, որ դու քեզ չես կորցրել, հրամանատարությունը վերցրել ես քո վրա, դասակում զոհեր եղել են։ Վիրավոր։ Վիրավոր, հա, մեկ վիրավոր, մնացածը սաղին է, ինչ-որ մի սենց ամուր կայնած է։ Ապրես, սաղ տանը։ Այ, այսպիսի հերոսների վրա կանգնած մեր երկիրը։ Մենք դիրքերից հիմա վերադառնում ենք, իհարկե գիշերով վարելուց մեքենան չի թույլատրվում, որպեսի լուսերը վառեն, որտեվ դիպուկահարներ են աշխատում և խոսում են մեքենաները, դրա համար այս հարմարությունը, որ ուղարկել են օժանդակ օգնություն, շատ լավ է աշխատում, հիմա ես դրանով կվարեմ մեքենան, հիշում եք, որ անցած անգամ մենք շատ վտանգավոր, ուրեմն, իրավիճակում ենք հայտնվել, որ
Աչի զոր էր, ձախից լեռներ։ Չէ, աշակեր մի վարի։ Սյո։ Չեմ տենում։ Ճանապարհը, սյո, մի ճանապարհ։ Չեմ տենում։ Ուղի գնա, գնա, ուղի։ Ուղի գնա աչ, հիմա աչ։ Ձախ, ձախ բարի, աշա, ձախ բարի։ Չեմ տենում։ Հիմա էլ տեղանքը այնպեսի լավագույնը չի, էլի սար ու զորի մեջ ենք։ Եվ հիմա մենք փորձարկենք սա, տեսնենք թե ինչպես է աշխատում, ինչքանով է օգտակար, առանց լուսերը վառելու մեքենայի, որովհետև իրավունք չունենք վառենք, փորձենք մենք սրանով ուրեմն ճանապարհին հետևել եւ արդեն տեսնում եմ, որ ինքը շատ լավ աշխատում է։ Եվ այսպես իրենի հարինակիցներ, ահա եւ Անդրանիկ հաղորդումը ավարտվեց։ Հուսով եմ, որ ձեզ հետաքրքրող գոնե մի քանի հարցի մենք պատասխանեցինք։ Հուսով եմ, որ ձեզ դուր եկավ այս հաղորդումը, այն կլինի շարունակական եւ իհարկե առաջարկների համար բաց։ Առաջարկություններ արեք կարդան հասարակության յուրովի աչքն է լինելու մեր բանակում։ Հասարակությունը կարիք ունի ճիշտ ինֆորմացիա ունենալու բանակից։ Այսքանը կհանդիպենք եթերում մեկ շաբաթից, նույն ժամին։